Շաբաթ ինձ ամենաշատը հետաքրքրում էին երևի բանակի հետ կապված թեմաները, քեզ։ Մենք ուստերի չեսնեի, չեմ ասել։ Նայում բայց բաց եմ թողել արանք։ Ես շաբաթ, ինչպես նախորդ շաբաթ հիմնական փակված եմ եղել ազգային ժողովի նիստերի դահլիճում եւ մնացածը ինձ թվում է բոլորի աչքի առաջ է եղել։ Тебе не до банака было. Բայց բանը չափազանց բարդ ծանր աստորելի աշխատանքային շաբաթներին եւ համարյա ազգային ժողովի նիստերի դահլիճից դուրս մի բան չենք հասցնում հետեւել իհարկե բանակի եւ կառավարության հետ կապված իրադարձություններին հետևում են, բայց sense որ ասեմ, պատկերացնես, անգամ միջանցքի ճեպազրույցները չեն հասցնում լսել վերնագրերով են բարդում, որտեղ ներսում անդադար տեքստը պետք է դրա հետ աշխատել։ Դա եթե դեմ չես խոսենք բանից, հա։ Էլի արդյունքները խոսել ենք։ Այո։ Էլի պատահել, բայց այս անգամ ուսեր թե պաշտի թե ինչի արդյունքն է։ Չէ։ Հա, այն օգոստոսի 13-ի դեպքը, էլի շաբաթ եւս մի ԿԿ-ն ձերբակալեց կասկածվողին։ Եթե հիշում ես, վարչապետը վերջին ճեպազրույցի ժամանակ անդրադառնալով դեպքին ասաց, որ ռազմական ոստիկանությունում փոփոխություններ են լինելու, խոսել է նախարարի հետ եւ այլն, փոփոխություններ եղան։ Ռազմական ոստիկանության պետը Զաքարյանը ազատվեց պաշտոնից, Արամ Հովհաննիսյանը շնորհվեց, որին միանշանակ վերաբերմունք չկա նաև քաղաքասարության կողմից։ Արամ Հովհաննիսյանի։ Հա, Արամ Հովհաննիսյանին։ Չէ, Զաքարյանի մասով շատ, այսպես ասեմ, ոչ բացասական ինֆորմացիան շատ ավելի քիչ է, քան Արամ Հովհաննիսյանի։ Օրինակ կան քաղաքասարության դերակատարներ, որ Հովհաննիսյանի բնորոշում են որպես կոռումպացված, հակաժողովրդավարական կերպար եւ ընդհանրապես նշանակումը դիտարկում էին այն տրամաբանության մեջ, որ ասենք պետական ապարատին ինչ ուղերձահղվում էլի սրանք, ասենք Զաքարյանը անհամեմատ է իրանցած ճանապարհով եւ մոտեցումներով Հովհաննիսյանի հետ։ Ու ես ոչ թե ուզում եմ հիմա մենք քննարկենք այս երկու անձին, ով ավելի շատ կոռումպացված, ով վաբշե կոռումպացված չի, ով էս չի, այն չի, այլ մի քիչ համակարգային հարցին մոտենանք, հա։ 1-2 պաշտոնյայի փոփոխությունը բնականաբար չի փոխելու բանակում իրավիճակը, կամ որոշակի մի ամիս, 2 ամիս համակարգին զգոնություն է հաղորդում, նոր մարդ է, հա, չհասկանան ինչ ոնց, որից հետո ոնց որ բանակի դեպքում չեմ ասում բանակի տարբեր ճյուղերով, բայց մեծամասամբ այս դեպքերի մասով, հա, այս մահերի, ամեն ինչ գալիս ոնց որ էլի շրջանից յուր։ Ինչու եմ այսպես նաև կտրուկ ասում, որովհետև որքան էլ մենք ասենք, որ բանակը, չգիտեմ, մեր հանրության հայելին է, էսա, էնա, այդ կեղտը սովետական մոտեցումները ժամանակապահանջում, որ ամեն ինչ պիտի փոխվի, այստեղ օրինակ ինձ համար մի առանցքային հարց կա։ Երբ մարդը կապ չունի այդ հասարակության հայելին նա ինչ է, այդ հասարակությունից մարդը գնաց մտավ պետության հոգացության տակ, ուղիղ հոգացության տակ, հա, ինձ համար այդ մի դեպքն է, ինքը պիտի բերի լուրջ պատասխանատվության շղթայի, այսինքն բանակում կան հրամանատար, կա հրամանատար, չէ, գումարտակում, վաշտում, զորամասի, չգիտեմ, ես ինչ, եւ շատ հաճախ մարդիկ ասում են ամեն զինվորի վրա մի հրամանատար չես դնի, հա, իհարկե չես դնի ամեն զինվորի վրա մի հրամանատար, բայց ես չեմ կարողանում տենց մտաբերել մի դեպք, որ ինչ որ մի զինվոր մեկին հասցրած լինի ինքնասպանության կամ սպանած լինի եւ այլն, եւ նրա հրամանատարը ինչ որ պատասխանատվության ենթարկվի։ Նրա վերահսկողության գործառույթը այդ դեպքում, հա, էլ որտեղ է, ոնց ինչով ենք նաև չափելու, որ այս մարդը չի կատարել իր գործառույթները, կամ դրսևորել է անգործություն, կամ որ շատ հաճախ մեր բանակում տարածված է, իր գործառույթները պատվիրակել է շարքային կազմի ինչ-որ զինվորի, ու այսպես շարունակ, ինչու հրամանատարները չեն ենթարկվում պատասխանատվության։ Այս հարցում չեմ տանջում։ Ուրեմն մի քանի դիտարկման մասածների կապակցությամբ ես որ Զաքարյանին ոչ Հովհաննիսյանին անձամբ չեմ ճանաչում, գիտեմ իրանց հանրային գործունեությունից եւ նաեւ գնահատականները հանրային այդ գործիչների գնահատականներից գիտեմ։ Նախ չգիտեմ ով ասել որ կոռուպացված է եւ Յազեկ Քալփացյանի միակ։ Խոսքով
որտեղ դրանք գնահատականներ են, բայց լավ կլինի հետո պատմություններ լինեն, որովհետև այդ գնահատականները ինձ ոչինչ չեն ասում, բայց ինչ նկատի ունի եւ վրացմա կողմվածված որտեղ որ պատմությունը եւ այլն, որտեղ ես բան եմ էլի շատ շուշավոր կնոց դատողություններ անելիս եւ փոխարենը ես հակառակը կարող լավ չեմ հետևել, բայց Զաքարյանի հետ կապված է լսել արձագանք, որ ինքը դեռևս պետք է 44-ը իրենց հետո ազատված լինի եւ այլն, բայց ես այդպես չեմ ճանաչում եւ ոչ էլի քաղաքացիական դերակատարին կարող մնացող տապավին ոչ այս մեկի, բայց գիտեմ որ կարծիքներ խառը կան, շատ տարբեր կարծիքներ կան ու ես երևի լավ չի որ այդպես է, բայց միայն այդ դերակատարի տեքստից եմ իմացել, որ Զաքարյանը շարունակաբար հանրապետ է դարձնական ոստիկանության պետ, որովհետև դա շատ մեծ ժամանակահատված է ու ոնց շատ խնդիրների ժամանակահատված է, եթե նկատի ունենանք, որ պատասխանատվության ներքո վերացնողությունն է եւ այլն, ապաստորեն կարելի է այդ ամբողջը տենց հաթեթով բանանել, ներառել, բայց մյուս կողմից էլ արդյունավետությունը բարձր որ լավ դեպքերով չես ասի, ասենք քանի կանխված դեպք կամ քանի պատժված մարդ այդ դեպքերով չես ասի, երկրորդ բանը այս չես իմանա, գիտես միայն բան դեպքերը այդ նկատի ունեմ։ Մյուս կողմից հրամանատարների պատիժ չկրել մասին ասածին անդրադառնամ ու սրա հետ մեկտեղ նաև տենց միջազգային փորձին անդրադառնամ, որովհետև Ես բանակներսից չգիտեմ, ես համակարգներսից չգիտեմ եւ հեկ բաներ չգիտեմ, ես գիտեմ այդպես իմ դատողությունները ընդհանուր են լինելու։ Նախ ես չգիտեմ արդյոք կամ պատժի ենթարկված հրամանատարներ, թե չէ դու միանշանակ ես պատմում, բայց այդ առումով ես եթե լինեի այդ կապակցությամբ կարելի է հարցման չգիտեմ, վերջին 5 տարվա մեջ ոչ մարտական պայմաններում զոհված կամ չգիտեմ վնասված անեմ հաջորդին բան կանենք, փորձենք բարձրացնել նաև արդյոք տենց այդ դեպքերում ովքեր են պատժի ենթարկվում միաշարքայինները, թե ավելի վերադարձ սպաները, որովհետև այդ ընդդումը միանշանակ անել ես չեմ կարող որ միատել դրա այդ բանը վիճակ։ Եւ երրորդ բանը որ կուզեի ասել, վիճակագրությունը ցույց է տալիս, որ ամենաբարդ ոչ մարտական պայմաններում մահերի ամենաբարդ խնդիրը այդ սովետական երկրներում նույն խնդիրը կա Ռուսաստանում, Ադրբեջանում, որտեղ թվերը բան են այնքան հրապարակային չէ, որքան Հայաստանում, բայց միևնույն է ժամանակ սպրտում են մամուլի վրա։ Այս տարվա ընթացքում որքան գիտեմ, վերջին տվյալներով Ադրբեջանում 38 զոհ ա եղել ուժային կառույցներով։ Եվ բանի օրինակ իմ չեմ հիշում որտեղ ես տվյալը կարդացել, ասենք Ռուսաստանում բանակում պատերազմի ընթացքում այլ էս վիճակագրություն ձևավորվում ոչ մարտական պայմաններում 1000 զոհի մասին էր խոսք գնում, Մի իհարկե բանը էլի, այդպես սարսափելի հաշվարկներ, որ պատերազմի ընթացքում, բայց պայմաններ ոչ մարտական պայմաններ մատերում, բայց այդ հերսովետական երկրների խնդիրը շարունակվում լինել են երկրները, որոնք իհարկե ունեն կանոնավոր բանակ Ուկրաինայում էլ կա այդ խնդիրը, եւ սա երևի թե այդ սովետական ընդհանուր մշակույթի արդյունք է։ Մյուս կողմից, թեև ցույց է տալիս վիճակագրություն, որ դինամիկան նվազում է, կարողանում են նվազեցնել այնպիսի բանակ ունեցող երկրներում, ինչպես Միացյալ Նահանգները, Հարավային Կորեան, Իսրայելը եւ այլն, բայց զրոյի արդյունք, զրո մահ բանակում արդյունքի աշխարհում հասել է Սինգապուրը միայն, որոնք է կանոնավոր բանակ։ Եվ այդ բանը պայմանավորված է ինչ է հասել, ոնց որ ուզում ես հասկանալ չէ՞ որ գնաց փորձ վերցես, իսկապես պայմանավորված է շատ խիստ պատիժներով, որովհետև ինչքան խիստ է պատիժը, այնքան ավելի զգոն են մնացած մարդիկ, որ այդ պատիժին չեն Ես լրիվ համաձայն եմ եւ կարծում եմ ոչ միայն օրինակ քրեական պատիժների մասին, այլ նաեւ վարչական պատիժները Հայաստանում պիտի կրկնապատկվեն, եռապատկվեն, որ մարդիկ շատ ավելի զգոն լինեն, որովհետև ցանկացած քաղաքացիական կամ ոչ քաղաքացիական կյանքը որ վերցնի, զուտ բարդանում է նրանով, որ այդ պատիժները շատ փոքր են, եթե գումարային են, թե շրջանցելի են, տեղում պայմանավորվելու գործոնը շարունակում է լինել, հետեւաբար մենք գնում ենք, բայց եթե մենք իմանանք, որ եթե մենք դա արեցինք եւ պատիժը անխուսափելի է, պայմանավորվել չի լինելու եւ այդ պատիժը օրինակ արժանանալու է ինձ մի քանի ամսվա աշխատավարձ, իսկ դրան չեմ գնա։
Բայց եթե բայց չէ, որ դիտավորությամբ են չէ, կներես, օրինակ երբ որ այստեղից որ դուրս ես գալիս եւ երկու հոծկից կա եւ դու չես կարող կտրած գնալ մատնել ճանապարհային երթուղեկցության կանոնը բերել համեմատել բանակում զոհերի հետ, ինձ թվում է ռացիոնալ համեմատ։ Չէ, բա այն դեպքում ո՞նց ենք ասում, բանակը մեր հասարակության հայրին է։ Բա հասարակությունը չեմ կիսում շատ ուժեղ է միտքը, որովհետև այնուամենայնիվ ինչքան հասարակություն հայրին է, շատ մեծ պատասխանատվություն ունի պետությունը, պետքրեակատարողական հիմնարկներում, բանակներում, դպրոցներում, չգիտեմ, օրինակ ես ասեմ, ես եւ այլ այդ մարդիկ պետության հոգատության ներկա են եւ ոչ թե հասարակության, այլ պետության հայերին ավելի։ Հիմա ես չգիտեմ ոնց է, ճիշտն ասած, բայց օրինակ իմ ժամանակ որ թվերի 8 2008 թվականին թվերի ահա օրինակ գիտես ոնց էր այսինքն դու այնտեղ ազատ ժամանակ չունես այդ հստակ գրաֆիկը չես գնացել հանգստանալու եւ չգիտեմ դասեր ես անում այնտեղ աշխարհագրության դաս կա սրա դաս կա նրա դաս կա ես գնում եմ լսանում մենակ ու ասենք իմ հետ ծառայում են մարդիկ ովքեր գաղափար չունեին Հայաստանի հարևանները ովքեր են ինչ աշխարհագրություն, ինչ բան, ու այդ սպաներին ոչ հետաքրքրում է, ավելի լավ, գնացեք մի եկեք, գնացեք մի բանով զբաղվեք, աչքներին ոչ մեկի չերևաք, իրենք էլ գնան միտեղ թին կտան, նստեն իրենց համար։ Ըստ այնուամենայնիվ երևի ավելի ճիշտ կլինի այս հարցերը քննարկել մարդկանց հետ, ովքեր թարմ ծառայության փորձ։ Դե հա, օրինակ 15 տարի վաղեմության բան ես պատմում։ Արագ հաշվեցի, չէի կարաչ ասեիր։ Ոնց ես նույնիսկ օրինակ դպրոցների մասին դատողություններում շատ բան եմ զգուշավոր եմ, որովհետև դպրոցները ոնց որ իմ փորձառությունը մեկը հինա։ Չէ, ես իմ ասած ինչ տրամաբանություն, այդպես ես այցել հիմա չգիտեմ։ Պետք է մենք ունենանք մարդ, ով ոնց որ նոր է եկել իր փորձառությունը եւ կանենք։ Ես այնքան լավատես չեմ, որ օրինակ այդ ժամանակ սպան, որը շարունակում է լինել սպա, այդպես բանակի կերպափոխման հայեցակարգ է եկել եւ ինքը բան այդպես մի անգամ կերպափոխվել է եւ հետեւողականորեն զբաղվում է իր դասացուցակով, զինվորներով, ցուցանմամբ, չգիտեմ, այդ գիտելիքը տվել է, մի հատ էլ ստուգում է, այդպես չի լինում։ Այսինքն գիտես, ինչքան տոկոսնոց բաների փոխվել։ Գիտես, տվյալ Չէ, ստարտին եմ ասում այն սման, որը այդ մեթոդավորությամբ աշխատել։ Շատ մարդիկ կան, ովքեր մնացել են, բայց նաեւ հաշվարկելով վերջին տարիների խրախուսական մեխանիզմները եւ ավելացում որ թվեր չեմ կարի ասեմ բնականաբար ռազմական ինստիտուտում պետք է ոչ կադրային փոփոխությունները հիմա արագացած լինեն։ Չէ, բայց նաև սա զուգահեռ մենք պետք է հաշվի առնենք, որ մենք սպայակազմի որ կադրերի մասով լուրջ խնդրեմ ունենք։ Դրա մասին կան մարդիկ, ոնց որ ամեն հիմա է սկսել դրական դինամիկա միջև երևի մինչև վերջերս բացասական էր դինա մի 2-3 տարի, չէ, մի 3-4 տարի առաջ բացասական էր, երբ վերջի 3 տարին է որ դրական է, լավ դրական կա, բայց մեկը ուզում եմ ասեմ, ոնց որ հիմա կադրային համալրումները պիտի որ ավելի ակտիվացած լինի վերջին։ Օգնության մասով որ ասեցի, որպես երևույթ եմ դիտարկում, հենց չեմ դիտարկում բանակը կամ ռազմական ոստիկանություն, չէ։ Դե վարչապետը այդ փոփոխությունը անոսավորեց այդ դեպքին ինքնասպանության դեպքին անդրադառնալով, չէ։ Հետաբար դա այո իմ ասածը առհասարակ այդ կադրային քաղաքականության տրամաբանության մեջ դու օրինակ ինչպես ես ընկալում գործադիրի այդ մոտեցումը, հա, այսինքն փոխեցնենք անձին, հարցերը կլուծվի, թե ես ուզում եմ նախ ասեմ, որ շատ բանակահարված ղեկավարից։ Ես մի չեմ պատմի, որ նախարարության եւ որ նախարարի, բայց մենք իշխանության օրոք մի նախարարություն նախարարապետվել ու ես ոնց որ նույն փորձառությունը իմ ընտանիքը եւ նախորդ նախարարի ժամանակ ունեցած ծառայություններից օգտվել եւ հաջորդ նախարարի ժամանակ եւ տպավորություն ուներ, որ երկու տարբեր երկրների նախարարություններից ապրել, բայց ամբողջ բարձր չէ փոխել ամբողջ համակարգը, այսինքն բանը մարդը շատ արդյունավետ մենեջեր կարա լինի եւ բանը կոնկրետ լինի, էլի որ ինձ թվում է քաղաքականների դեպքում շատ կարեւոր է ինչ անես եւ ինչ կունենաս դրա արդյունքում։ Երբ որ մի քիչ խաղի կանոնները լողոզված, այն չգիտես ինչ անես, ինչ հետևանք կլինի։ Բոլորը փորձում են լողալ
համակարգերը այդպեսին համակարգում ապրող մարդիկ մանավանդ տասնյակ տարիներով այդպեսին է, երբ որ նրանք կոնկրետ կանոն գիտեն։ Նրանք շատ բան են անում, էլի գիտեք, որ այս անեն, այս հետևանքը կլինի, ու ես նաև բան եմ ուզում իմ ոլորտի վրա, իմ ծանոթ ոլորտի վրա քեզ պատմեմ, օրինակի վրա, օրինակ դասատուները, որոնք բան շատ համակարգի հետ հարմարվող մարդիկ են աշխատանքի տրամաբանության մեջ, որոնք, ասենք, սրանք մի 10 տարի առաջ իրար հետ կարեն քննարկել ով ում ծննդի ինչ նվեր ստացավ, ինչ բան երկա բերեցին, ով ավելի մեծ ցուցակ կազմեց ընտրություններին, բան արեց, Փարիզի տոմսը ստացավ, նախարարությունից եւ այլն։ Հիմա ամբողջ ուսուցչական համայնքը եւ այդ համայնքները ես տեսնում եմ, որտեղ բարբերաբար հայտնվում են այդ համայնքները, մեկ այլ դերով, որ փորձառում են որպես մանկավարժ տարբեր իրավիճակներում ինքսին ես ապստավորված մանկավարժը եւ ես տեսնում եմ ոնց են հավաքվում այդ դասատուները ամբողջ Հայաստանում, ասենք չգիտեմ, աշխարհագրության դասատուների խումբ կա Facebook-ում, որոնք իրար հետ քննարկում են մասնագիտական հարցեր, որովհետեւ իրանք բոլորը միասին պատրաստված հարյուրավոր աշխարհագրության դասատուներ իրար հետ որ գրքի մեջ ոնց է, որ հղումը, որ գիտնականը ոնց է ասել, իրար հետ մասնագիտական հարցեր են քննարկում, որտեղ իրանցից համակարգը այդ կանոնն է դրել, ասել այս կանես էս հետևանքը կունենա։ Իրանցից համակարգը այդ է ուզում եւ ես միշտ այդ եմ ասել, որ մենք չենք կարա մեր մարդկանց փոխարինել ուրիշ մարդկանցով, մենք նույն մարդկանց հետ պետք է շարունակենք աշխատել։ Եվ եթե ինչքան ավելի հասկանալի լինի համակարգի կանոնները, որ դու պետք է գիտելիք տաս, ստանաս աշխատավարձ, գնա գիտելիքիդ վրա աշխատի։ Եթե պետք է ընտրացուցակ տաս, ստանաս աշխատավարձ, գնաս ընտրացուցակի վրա աշխատես։ Ու նույն մարդիկ են դրանք երբեմն։ Դե էսն է, այս դեպքերը, թեև եթե վիճակագրորեն նայենք, դրանք օրինակ չեն ավելացել, հա, բայց այնուամենայնիվ չեմ ուզում շատ վիճակագրության վրա կենտրոնանանք, որքան էլ որ խաղաղություն է կամ խաղաղության գործընթաց է եւ այլն, այնուամենայնիվ բանակի նկատմամբ վստահությունը հաստատ չեն ավելացել։ Եվ մարդիկ, ովքեր շահագրգռված էին, որ իրենց երեխաները չծառայեն, այդ մարդիկ շարունակելու են նույն շահագրգռվածությունը ունենա, դե որովհետև հիմա մարդու ինչ իհարկե տարբեր է, բայց հավանականության բան է իջնում բարձրանում, ընդհանրապես ուրիշ բան չփոխվում։ Երբեք չես իմանաս, այս տրամաբանությունը եթե գործելու է, դրա համար եթե նորմալ է, որ բանը, եթե այդպես ռիսկեր կան, մարդիկ կուսապեն ընդհանրապես նույնիսկ ամենաոչնստային բանակներից մարդիկ կուզանան բան երեխաների պահել քաղաքացիական կյանքում, բայց պետք է նաև մշակույթը լինի մի կողմից բանակը զարգացնելու, մյուս կողմից ծառայության նկատմամբ այդ վերաբերմունքը փոխելու, դու որ խոսում ես բանից, ինստիտուտներից, բաժնի մեխանիզմներից եւ այլնից, բայց շատ երկրներում ովքեր ունեն բնականաբար բան կիսակոնֆլիկտային վիճակներ եւ հետեւաբար կանոնավոր բանակ եւ պարտադիր ծառայություն, պարտադիր ծառայությունից խոսապելը մարդու կարիերա կարա հնարավոր քաղաքացիական որևէ կարիերա կարա ոչնչացնի։ Ուղղակի այդ մարդ չի կարա քաղաքացիական կյանքում ապրել, պետք է գնա ուրիշ քաղաքացիություն ստանա, ուրիշ երկրում ապրի, որտեղ այդ երկրում դառնում է իր ապրել հանրային վերաբերմունքի, չգիտեմ, բիզնեսների, տարբեր համակարգերի, որոնք իրան աշխատանք չեն տալիս։ Ասկամես մարդ ես այդպես դրվագ, այդպես դեպքեր տեսել եմ էլի բան իրական կյանքում ոնց է, ասենք չգիտեմ Netflix-ի պայմանագիր են ստացվում ֆիլմի դերասանի հետ, որովհետև պատմում է ինքը բանակից խուսափել է ապօրինի միջոցներով այս բրուտը։ Դա բանը, Հարավային Կորեայում տեղում ունեցած դեպք, այսինքն այդ մարդը կարիերան է փչանում, բայց Հայաստանում այդ հանրային, իսկ Հայաստանում այնքան մեծ հանրային հանդուրժողականություն կա ամեն ապօրինության նկատմամբ, որ ես նույնիսկ չգիտեմ մենք որտեղից պետք է սկսենք այդ դրա հետ աշխատել, որտեղ հիմա այս դրվագի մասին կասեմ, լավ բան է, էլի, որտեղ կարեցել են իրանց երեք բանակից փախցել, դա դրական ընկալում է, էլի, բարիք չէ, բան չէ, բայց մենակ այդ չէ, չեմ ուզում մենակ դրա վրա կենտրոնանալ, լիքը վատ բաներ, ընկալում չկա որ դա վատ է։ Ես գիտեմ դա որտեղից է սկսել, հենց ուղիղ անմիջական դերակատարներից է սկսել։ Դրա համար եմ ասում անմիջական հրամանատարներ, ավտոբուսի վարորդ, ով է իրավիճակում ամիշտ, այսինքն, երբ որ իրանք կենթարկվեն պատասխանատվության անգործության համար նաև առաջին հերթին, հա, չազդարարեն եւ այլն։ Կսկսի մանրից փոխվել։
Կարծում եմ, եթե իրանք ենթարկվեն պատասխանատվության, կդառնան քաղաքական կարգյաններ։ Մեր միկրոֆոնները փոխվեցին, հնդհացս շատ հեռու չգնանք թեմայից, անվտանգության խորհրդի քարտուղար փոխվեց, Արմեն Գրիգորյան, նրա փոխարինում է Ալեն Սիմոնյանը։ Կարծում եմ կխոստովանես, չէ՞, որ նշանակումը տեղի չէ, վերանշանակումը տեղի չէր ունենում Գրիգորյանը, բոլոր նշանակումից վերանշանակվեցին, Գրիգորյանը չէր տեղի ունենում։ Պարզ է, որ ինչ-որ բան է կատարվում, եւ այսպիսի մի ընկալում ձևավորվեց, որ այդ որոշումը նաև Սիմոնյանին, հա, այնտեղ նշանակելու, այսպես ասենք, ճակերտավոր ասեմ, վերջի պահին կայացած որոշումներ են։ Գուցե որոշումը կար, որ Արմենը պիտի գնա, բայց որ Ալենը պիտի լինի, այդ որոշումը կարծես չկար, որովհետև հետևելով Ալեն Սիմոնյանի, նրա առաջադրումը էլի որպես ազգային ժողովի նախագահի թեկնածու եւ այլն, տպավորություն չկար, որ նա գնալու է այլ պաշտոնի։ Տպավորություն էր, որ նա չընտրեց վարչությունը որպես թեկնածու խոսնակի շարքային պատգամավոր դժվար գնար ու չկար ընդհանրապես խոսակցություն իր մասին, որ ինքը լինելու արտադրության խորհրդի հաջորդ քարտուղարը։ Ինչ է կատարվում։ Արմեն Գրիգորյանի տեքստը կառավարության նիստի ժամանակ բավականին այդպես էմոցիոնալ ասեմ, հուսական ասեմ, չգիտեմ։ Քեզ մոտ կա ձևավորված տպավորություն, որ այս որոշումը շատ սպոնտան է եղել, սպոնտան է շագերտների մեջ բնութագրելու, որ հապճեպ վերջի վայրկյանային որոշում։ Ես հիմա չեմ հատնի քաղաքական վերլուծաբանի շապիկը եւ ցույց տաբանել իմ ընկերներին Արմեն Գրիգորյան եւ Ալեն Սիմոնյան, նրանք երկուսն էլ իմ ընկերներն են, ես համարում եմ սա վարչապետի դիազորությունների շրջանում ինքնավորոշում ունի շարքի անվտանգության խորհրդի քարտուղարը չէ, ոնց իրա բացառիկ դիազորությունը ինքնա զգում այդ բանը։ Բայց ոնց է դրամաբան է, չէ՞, ասենք ինչու գնաց կոմպետենտ Արմեն Գրիգորյանը։ Ոչ սկանդալներով հայ իր աշխատանքը կարծես լավ անում, համեմատած 8 տարի մարդը անում է, ոչ մի պրետենզիա հանրային կամ առասրակ չի եղել իր նկատմամբ։ Ամենաերևի պարկեշտ հանրային վարքի տեսանկյունից նաև ձեր քաղաքական իշխանության ներկայացուցիչներից մեկն է, ամենագուցե։ Ես սիրով կգիսեմ այդ բոլոր գնահատականները։ Չէ, ուզում եմ կարող լինի։ Բայց ոնց որ այդ որոշման կայացման տրամաբանության դաշտ չեմ ուզում մտնել վերլուծական տեսանկյունից, որ իբրև թե ահա այս մեկը իսկ կերպարեր, այսպիսի կերպարեր, այս որոշումը կարող է պայմանավորված լինել այսպիսի բաներով, ես չեմ պատրաստվում մտնել այդ դաշտ, իհարկե ինձ շատ հետաքրքիր է տպավորություններ փոխի թեմարկի ոնց են անցնում ու ոնց է գնահատում այդ փոփոխությունը, բայց ես շատ ուրախ եմ պարոն Սիմոնյանի համար, որովհետև կարծում եմ ինքը կարևոր մարդ է մեր թիմում, հույս ունեմ արագ կադապտացվի, իրենով է դասել, որովհետև շատ դժվար է հանրային կերպարից ընդվան, որ անվտանգային քաղաքականություններ մշակելու բերի մեջ մտնել, ուրիշ մենեջմենտ, ուրիշ մոլորտա իրափորձառություն ուրիշ տեղում է, եւ նաեւ հույս ունեմ, որ Գրիգորյանը շատ օգտակար շարունակի լինել անկախ նրանից Հայաստանի Հանրապետության համար, անկախ նրանից մասնավոր ոլորտում կլինի, թե պետական, բայց այս որոշման կապակցությամբ ես հավելյալ մեկնաբանությունն եմ, իհարկե շատ հետաքրքիր է տրամաբանությունը, արձագանքը, ոնց որ ինչ են մտածում, ոնց են զգում այս փոփոխությունը, բայց զուտ հետաքրքրություն է։ Լավ, հա, ոչինչ բախած լուրերի համաձայն օրինակ Արմեն Գրիգորյանի այսպես ջրերը մի առով չի հուսել, գուցե ինչ այլ ինստիտուտների կամ նրանց ներկայացուցիչների, չգիտեմ, չեմ ուզում տարածվում։ Տարօրինակ ոդկա կախված լուրերի, բայց մի բան այս համատեքստում խոսենք։ Տևական ժամանակ կա առանցքային ունակ պաշտոնյաներ, որոնք գնում են իրենց պաշտոններից։ Արմեն Գրիգորյան, Զաքարյանը, որ խոսեց ռազմական ոստիկանության պետը, նրան նախահայտեց, շնորհակալություն հայտնեց, այսինքն սկանդալներով չեն հեռանում այս մարդիկ։ Լավ չէ, սկանդալ։ Չէ, լավ է, նրանց շնորհակալություն են հայտնում իրենց ծառայության համար, գոհ են նրանց աշխատանքից, բայց չենք իմանում ինչ են գնում այս մարդիկ։ Ես հանրային նկատմամբ տեսանկյունից համաձայն կլինեմ այն մտքի հետ, որ միգուցե ավելի շատ հարցեր կան,
որովհետև իսկապես ես էլ ինքս էլ որ ասես ինչ-որ հետ լավ չաշխատել ջրի արմոր չեմ ոսել ինչպես օդու կախած լուրերի տեղից ենք տալիս, հա, երբ որ լավ չենք մեկնաբանում, որովհետև իմ տպավորությամբ Գրիգորյանի հետ 8 տարի աշխատել իմ պատի գնաց է եկել փոխվել բանն արել, ոնց որ ինքն էլ լավ ոնց որ լեզու գտնում արդեն իստիկների հետ բան ժամանակի ընթացքում ավելի լավ ու ես ոնց որ չեմ կարող էլի ինչ-որ բան անել, բայց որ բան ասել բանան էլի է հաշվի առնելով այն որ ինքը չէ, ոչ բացասական, այլ ոչ դրական։ Հաշվետվականության մասը։ Բայց ես կարծում եմ որ Չես կարծում որ խնդիր կա։ ոնց որ հա այդ հարցերը իսկապես հանրություն ունի ու ես երբ որ մեդիա կարդում ամեն առավոտ, այսօր առավոտ նորից եմ կարդացել թե ինչ արել Գրիգորյան գնացել հետական նայկացը ու ամեն առավոտ արդեն մի շաբաթ շարունակ որ մենք արդեն մենք լուր ենք իմանում ինչ-որ մեկը ինչ-որ բանա կոնսպիրացիա հորինել բան այդ կոնսպիրացիաներն գուցե տալիս է այն պատճառով որ մենք լավ չենք կոմունիկացնում այդ որոշումները թեև օրինակ ինչ վերաբերում է վարչության որոշումներին Կապիտան Սիմոնյան չտրել, Կոպիլյանը դրել է շատ դրամաբանական այդ մոտավորապես նույնն է, եթե հաջորդ ընտրություններին չտրել, ասեք գնացին։ Ոնց է ընտրությունն է այդպիսի։ Հետևաբար ասենք չգիտեմ, օրինակ ասում են ինչի բանը, չգիտեմ, ով կա այնտեղ, ասենք չգիտեմ, Եղոյանը չընտրեց Արիզոնայի, միթե Եղոյանը ավելի վատ է, աշխատելի, բայց չէ, տենց չի ուղղակի ոնց է բանի այդ չգիտեմ, ինձ այդ տարբերությունն է այդպես է դասավորվել։ Այդ քվեարկությունների դեպքում ես թվում է ավելի բան չկա ասելու, քան Բայց այս դեպքում գործադիրի դեպքում հաշվետվականությունը սկսել է բացակայել։ Երևի չհաշված ինչ-որ դեպքեր կան, որ շատ հստակ է, ինչ-որ դեպքերի ունեցած դեպքից հետո հեռացում կամ ինչ-որ խնդիր է առաջանում, խնդիրը ոնց որ բայց երբ չկա չեմ հասկանում։ Բայց ես ինչ-որ դեպ բանի դեպքում ակցիական դեպքում ես թվում է ակնհայտ է որ այս բանը մահերի հետ փոխկապակցեց վարչապետը Там Կորեան դեպքում է ես թվում է ավելի շատ իրանական ղեկավարների հետ պետք է մեկնաբանի Որտեղ ազգային ժողովում իրական անվտանգության խորհրդի որպես ինստիտուտներ չեն աշխատել եւ եկել ասում է աշխատած փոխել ինստիտուտների Չէ դրա ես աշխատել եմ որ ինքը տպավորություն կիս ասում գործադիրը հաշվետվականության մասով այդ մասով շատ երբ կա խորհրդարան երբ իսկապես հետաքրքիր է հանրության հետ հարցը գուցե համապատասխան եւ նորից խոսել որովհետեւ հետաքրքիր ոչ թե Արմեն Գրիգորյան հասկանում ես այլ մարդը հաշվետվականություն ես հասկանում ինչ նկատի ունես բայց նաև ոնց որ դրան արտական ֆորակյալություն եմ էլի այդ պետք է ակերտորեն խոստովանը շատ լավ կան ազգային ժողով Ինչ նայես հետաքրքիր թվացել ես Գիտես նոր բան չեմ ասում, բայց անընդհատ դրա մասին մտածել եմ sense։ Խոսնակը ասեց, այսինքն առաջարկ կոչ է ռադիկալացումը հաղթահարելու եւ այլն։ Լավ առաջարկ էր։ Առաջին հայացքից ինձ համար հա։ Բայց կարծում եմ այստեղ հարցեր են առաջանում։ Եթե մի քիչ ավելի փորձենք լայն նայել, հա, որովհետև այդ ռադիկալությունը ինչ-որ նեղ շրջանի մասին, այն միայն ազգային ժողովի ներսում չի, որովհետև այդ ազգային ժողովը ձևավորվել է դրսում, այդ ռադիկալիզմը եղել է դրսում, հետո գալիս է ազգային ժողով, հետո ասում ենք պայմանավորվենք չգնանք քաղաքական ռադիկալիզմի, այսինքն մի քիչ ավելի լայն նայել, փորձենք։ Ես մտածում եմ, որ նախ պետք է այս դեպքում հասկանանք, թե քաղաքական ռադիկալիզմի դեպքում ասվածը ձեր առաջարկության տրամաբանության, չէ՞, այդ դա բովանդակությունը արդյոք նույնական է նրա համար, ում դուք այդ առաջարկը անում եք, մեկ, դրա պատճառները արդյոք նույնն են, այսինքն որ մենք կարող ենք գալ ինչ-որ ընդհանուր հայտարար, չէ՞։ Եվ հետո կարծում եմ այդ ռադիկալիզմի հաղթահարումը տեղի չի ունենա։ Երկու գործոն իրար կապակցեմ, շատ բարձ գործոններ, այսինքն այն գործոններ, որոնք բոլորին էլ մտահոգվել են, գուցե մտահոգվում են, չգիտեմ։ Երբ 2018 տեղի ունեցավ այդ հեղափոխությունը, ռադիկալիզմը քաղաքական ակնհայտ էր, այո,
ակնհայտ էր։ Եվ այդ մի շրջան կա հեղափոխությունից հետո, երբ որ իշխանությունը զավթած սուբյեկտները կամ խմբավորումները կամ միավորումները կամ չգիտեմ կուսակցության ավանդակ գործող խմբերը իրենք տևական ժամանակ աստված էլի ճակերտների մեջ փորձում են հասկանալ ինչ է լինելու նաև իրենց հետ առաջին մեկը, հա, թե չէ իրենք վստահաբար մեր դարտով չէին տապալվում։ Հետո հասկացան, որ իրենք շարունակելու են պես առանց իշխանությունը զավթելու պատասխանատվությունը կրելու շարունակելու են իրենց գործունեությունը կամ լինելու են այնտեղ որտեղ ուզում են, կոպիտ ասած։ Այդ ռադիկալիզմը սկսեց ավելի ցայտուն դրսևորվել, որովհետև դրա դրսևորումներից մեկը, երբ օրինակ սկսվեցին տարատեսակ ռևանշի տանող հայտարարություններ, շարժումների ձևավորումներ, չգիտեմ, եսի միջեր, կոչեր, այն, հետո շատ ավելի ցայտուն ինձ համար այդ ռադիկալիզմը դրսևորվեց 22-23 թվականներից հետո, երբ տեղի ունեցավ 44-օրյան Հայաստանի դեմ հարձակումներ, Արցախի հետքրքրում եւ այդ շրջանում Հայաստանը սկսեց ինչ որ որոշակի քայլեր դեպի արևմտյան ուղղությամբ հարաբերություններ ձևավորելու, զարգացնելու, խորացնելու, հա, այդ ժամանակ դա շատ ցայտուն դրսևորվեց այդ ռադիկալիզմը։ Եվ ինչ եմ ուզում ասել։ Վերջը գիտեմ։ Քաղաքական ռադիկալիզմը չի ավարտվելու մեզանում։ Այն տրամաբանությամբ իջնում է տրամաբանությամբ մենք տեսնում, հա, այդ ռևանշիզմի նաև ձգտումը, որովհետև Հայաստանը մեր ժողովրդավարական փոփոխություններով ակնկալիքը, որ ձևավորենք ժողովրդավար ինքնիշխան իրավական անկախ պետություն, միշտ հանդիպում է այդ ռադիկալիզմի հիմքերը ստեղծող ուժերի, խոչընդոտներին կամ արգելակներին կամ փորձերին, որոնք ուղիղ փոխկապակցված են Հայաստանի ժողովրդավարությունը վիժեցնելու համակարգերի հետ, ԵԱՏՄ, ՀԱՊԿ, ԱՊՀ եւ այլն, հա։ Հետևաբար այդ չի դառնում։ Եվ այստեղ մի կարևոր հանգամանք միշտ ժողովուրդն է այդ ռևանշիզմը, ռադիկալիզմը կանխել փողոցում։ Հեղափոխությունից սկսած հոկտեմբերի դեպքերը եւ ժողովուրդը դուրս եկավ ազգային ժողովը շրջապատեց, ու դա այնստեղ լիքը դեպքեր կարող են հիշել, հա։ Ուզում ասեմ, այս կոչը որքան սիրուն է, լավն է, բայց դատարկ է, որովհետև չի անդրադառնում այդ ռադիկալիզմի պատճառներին, չի ասում, որ նա պատճառը, չի տալիս գնահատական այդ պատճառին, դա ինքը միշտ լինելու է։ Իսկ եթե ռադիկալիզմ ասելով նկատի ունենք ազգային ժողովում իրար թքումուր չասելը, օքեյ։ Լավ, փորձեմ մի քանի դրվագով արձանագրել, ոչ ամբողջական, բնականաբար որ շատ բաներ ասեցիր, նախ ռադիկալիզմի ներքո արդյոք մենք նույն բանն ենք հասկանում, թե ոչ, մենք եւ մեր զրուցակիցները ես անգամ վստահ չեմ, որ մենք բոլորս ենք նույն բանը հասկանում, որովհետեւ օրինակ երբ որ առաջարկա եւ ոնց որ պայմանավորվածություն կան լինել բարեկիր, ես վստահ չեմ, որ մենք բոլորս բարեկիր բարի նույն չափանիշներ ունենք։ Այդ գաղափարի ականջական չի։ Երբեմն հա, բայց օրինակ երբեմն լինում է, որ մենք ամբիոնից սուր տեքստ են ասում, տեղից բանը, դիմադիրները ասում, սա բարեկրթության խախտում է, բայց ոնց որ ես չեմ զգում, այսինքն մենք լրիվ տպավորությունն է, որ մենք իրար ոչ մի բան պիտի քաղաքական հակասությունները չասեն, այնքան բարեկիրթ լինենք, որ հակասությունները չասեն, Ես մեծ մեկնական ինչ-որ թեմայով խոսում էինք, ատելության խոսքի եւ այլն եւ այս մեր ամեն ինչի սահմանները ոչնչացնելու բանն է։ Քաղաքական խոսքը չտարբերել օրինակ գրեհկաբանությունից։ Հա, իմ մոտ տպավորությունն է, այդտեղ պայմանավորվում է, որ մենք այլևս մեր հակասությունների մասին չենք խոսել, որտեղ հենց հակասությունների մասին խոսում, ասում բարեկիրթ չի, տեղից գործում է բարեկիրթ չի։ Եվ ես վստահ չեմ, որ մենք նույն բառերի տակ նույն իմաստներն ենք հասկանում այդ առումով զուտ օրինակ է բերում, որ մենք ես վստահ չեմ, որ ռադիկալիզմի տակ նույն բառն ենք հասկանում։ Մյուս կողմից այս 2-3 քաղաքական ուժերի հետևում կան քաղաքացիներ, կա ժողովուրդ։ Մարդիկ ովքեր իրենց ընտրել են։ Այդ խոսակցությունը, եթե հիշես ինչի մասին էր, մասը որ երբ որ մենք Արամ Բախտիվարյանին ընտրել ենք փոխոսնալ,
Մեր ընտրողները մեզ են ասում, ամոթ ձեզ գետինը մտնեք, ինչի եք ընտրել, իրանց են ասում, ամոթ ձեզ Իրանց դրանց կողքը չստեն։ Ոնց է իրանց հետ աշխատում, համագործակցում եւ այլն, եւ ես իմ տպավորությամբ իրանց կողմնակիցները ավելի ռադիկալ են։ Ես ինչքան որ ոնց տեսել եմ այդ արձագանքները շատ ավելի սուր են ընդդիմությանը քննադատում, քան մեզ, բայց էլ շատ սուր քննադատություններ եղել, բայց իրաց ավելի արմատական էին, ու այդ արմատականությունը մենք ենք մեր քաղաքացիներից հետ պատել, որ մենք այլևս իրար հետ խոսելու եզրեր չունենք, բան իրանք առավել եւս մեր հետ չունեն խոսել եզրեր, որտեղ մենք բանի Հայաստան կործանում ենք, ինչ խոսես Հայաստան կործանում մերի հետ։ Եվ առաջարկ այն մասն է, որ ոնց որ այս մարդկանց, որտեղ այդ մարդիկ դրսկյան կային, ինքը տեսնես իրար հետ, ոնց որ քաղաքական փողի վրա ինչ որ բաներ են։ Ամսալություններ են թող ես տեսնել տեղի ունենվել, ոնց որ այդ մարդկանց կյանքի վրա անդրադառնում, մեր առաջարկը այն է, որ փոխում ենք տեսնել, որ այդ մարդկանց կյանքի վրա չանդրադառնա, բանն ասում, չէ՞, Վարդան Պետրոսյանի ներկայացումներից մեջ ասում Մարտին Լևոնին ու Սերժին են հասցնի, որ կնգանից բաժանվի, հիմա բանը, տես դեպքեր կան, էլի, այս դեպքում ոչ Լևոնին ու Սերժի, այլ դերակատարների մասնակցությամբ եւ մյուս բանը, որ ուզում եմ ասել, այդ ռադիկալիզմը հաղթահարելքի ավելի օգտացած ձևը համախմբվել։ Որ ինքիք մենք պետք է համախմբվենք, էասնական լինենք, չէ՞, ինքնության բանը սիրելի առաջարկն է լինում որպես կան նախընտրական շրջաններում, ու երբ որ հարցում ես համախմբվենք ինչի շուրջ։ Մեր ազգային երազանքների։ Ինձ համար ոնց ես պատրաստ եմ համախմբվել ցանկացած մարդու հետ, բայց պետք է իմանամ ինչի շուրջ։ Ասում եմ, մեր ազգային երազանքների։ Ձևակերպված չեն դրանք ազգային իղձը, որտեղ ասում եմ մեր ազգային իղձը հազարամյակների վեր պետականությունն է եղել, եւ մենք հասել մեր ազգային իղձին, եւ հետագայում պետք է պետականություն շուրջ համախմբվել։ Իմ ոնց որ կրթությունը, գիտելիքը, քաղաքական դեպքից հուշում է, որ Հայաստանի պետականությունը մեր իրականացած ազգային իղձն է, բայց ինչ կարելի է այդ առիթով ես հիշում եմ առանձին անգամ էլ ես մասի խոսելու անդրադառնալու բան ունենանք, հնարավորություն ունենանք, մենք գրել ենք մի հատ անկախության հռչակագի, դրել ենք այդ պետականության տակ, որ մենք պետք է այս պետականության միջոցով հասնել մեր ազգային իղձերի։ Այդ միջոց է դարձել, ոչ թե իրականացած իղձ, միշտ Հայաստանի Հանրապետությունը իմ կարծիքով մեր ազգային իրականացած իղձն է, հետևաբար եթե ստեղ մենք համաձայնություն չունենք, ես պատրաստ եմ համախմբվել սահմանադրականության, պետականության, ինքնիշխանության, ժողովրդավարության շուրջ բոլորի հետ, ցանկացած մեկի հետ, բայց վստահ չեմ, թե ինձ հետ այդ օրակարգերի շուրջ կհամախմբենք, հետևաբար ինչն է մեր ոնց չհամախմբվելու պատճառը, որովհետև մենք տարբեր շահեր ունենք, ես վստահ չեմ, որ բոլոր այդ քաղաքական դերակատարների շահը Հայաստանի Հանրապետության պետականությունն է։ Այն բոլոր մարդիկ ում շահը դա է, ես պատրաստ եմ խոսել, համոզել ինձ փաստարկներ, ես իրան ոնց անել, որ պետականությունը ավելի ամուր դարձնել, ավելի լավ պաշտպանել։ Բայց եթե այդ չի մարդկանց մոտիվացիան, իրանք ուրիշ մոտիվացիա ունեն, ուրիշ բան պաշտպանելու մոտիվացիա ունեն, ոնց կարաս մարդուն բացատրես մի բան, հասկացնես մի բան, որ չհասկանալու համար ինքը աշխատավ Արցախստանի մասին։ Ես հավաքած համոզված եմ, որ ես բարեկրթության շղարշը պայթելու է, ես դրանով վստահ եմ։ Տեսնենք պայթելու է, կա ինչ-որ բան թարմ խորհրդանից, որ քեզ տպավորել է։ Ինձ շատ տպավորել է այն, որ ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավարը ճապոնացի ժամանակ ասաց, որ Տրիդո միջանց չէ, որովհետև մինչև իրանք ուրիշ բան էին պնդում, եւ ինձ շատ հետաքրքիր է մարդկանց արձագանքները, որովհետև շատ մարդիկ ողջունում են այս միտքը, որ Նարեկը ասել է Կարապետյան, ես չգիտեմ դու ինչ վերաբերվում, ինչ ես մտածել, բանին ինչ ես զգացել, բայց ես դա համոզում ինչ ես մտածել։ Իրենք չեմ ուզում ուղղակի խաղից դուրս լինեն։ Ես դա Իրենք չեն գնալու Հայաստանի ճանապարհ, Հայաստանի Դաշնքի ճանապարհով։ Ես համարում եմ դա շատ վտանգավոր միտում, որովհետև իրանք վերցնում են այն խոսույթները, որոնք ժողովրդի մեջ ոնց որ բարձր վարկանիշ ունեն։ Ինչ ասես Նարեկը, երբ որ նորից հարցրեցին, ասեց մի բան, իսկ դու երեք ասել ես Տրիդո միջանց չասեց, բայց բաբա ասում է մենք բանը ոնց որ ասենք, հետո չենք կարենա, էլի իշխանության մոտավորապես եւ այդ գործը
ոնց որ ասում ինչի որպես ընդդիմություն փչացնեմ այդ ճանապարհը, եթե կարա որպես իշխանություն լավ, մերսիկո, էս դրից մեզ կողմից փչացնեմ։ Ես այդ տպավորությունն եմ ստացել, որ ինքը անմշտ տանգավոր բան, վերցնում է բաներ, խոցիկներ, որոնք պոպուլյար են, այսինքն այն ինչը որ մեզ դերել է իշխանության պահմա իշխանության, եւ ոչ միայն դա, ես ստանում եմ արդյոք իրավունքներ, ժողովրդավարություն, արագ բան, ես եմ ստացել թափթոպերելի է։ Ինչ որ եւ չի սլանա անկեղծորեն կպաշտպանի այդ օրակարգերը, որպեսզի կարողանա գա ներսից այս հետևի դրից մտնի այս կողմից բանալի այդ օրակարգերը սաբոտաժային, որտեղ որպես ընդդիմություն իրավունքներ չի ստացվում։ Ինքնուսն է որպես իշխանություն տանել։ Ես տպավորություն ունեմ, որտեղ ինքը պատմում է, որ չի հավատում նրան ինչ ասում է։ Ասում է, չեմ հավատում, որ մենք պետք է տայինք իրաց թեկուս նույնիսկ ասում է, ոչ պետք է միջանց տայինք, ոչ ճանապարհ տայինք։ Բայց ես պետք է հիմա ասեմ, որ դա միջանցք չի, որպեսզի գամ, հետո իրաց ճանապարհ չտամ։ Ամեն ինչ տան ռուսներին։ Ինչ էլ մնացել եկեք տան ռուսներին։ Դե հա, կարող է իրաց դեպքում, որտեղ Կարող է իրաց դեպքում։ Ես չեմ տեսել իրենք ասեն գնացեք թեք տվել ռուսներին։ Իրանք որ էս եվրոպական ինտեգրման հանձնաժողով որ վերցրել են, ասում որ ուզում են աշխատացնել, չէ՞, տնտեսական ուղղությունը Եվրոպայի հետ, բայց դրանց շփոթ առաջացնում որ դա մուլյաժ է, իրական ոչ մի առաջարկ չկա, ինչ է փոխվել իրանց մտքում։ Ես համոզված եմ, որ այդ բոլոր բաները այս առանձին դրվագներով են, բայց սա կուտակվել է, դեռ տեսնես իրանք դարձել են ասում, բանը Կարան մեր ֆրակցիայի աշխատողներով, անկեղծ եմ ասում, մի քանի երկրներ, որ կարելի է բանել, առաջարկել թվի անդամակցության բան ունենա, դիմում գրի արդեն, բայց ինչի՞ն իրանք տան, սա շատ ավելի կարևոր է, որովհետև այս ձևը, այս ոճը ավելի վտանգավոր է Հայաստանի Հանրապետության պետականության համար, քան այն ոճը, որ դա Հայաստան դաշինքն է։ Իսկ ինչ որ որոշում ունեք, քվեարկել եք Եվրոպական ինտեգրման հարցերի հանձնաժողովի իրացնելն։ Այս ոչ միայն Եվրոպական հարցերի ինտեգրման հանձնաժողովի տեխնատոն են, Ես երեք հանձնաժողովների տեխնատոների իմ կարծիքով շատ ավելի թույլ են եղել։ Ոնց է, adekvat չէ ռեակցիաները որոշ հարցերի դեպքում, այսպես բան, վեր են եղել, օրինակ, այսօր Լիլիթ Գալստյան հարցնում էին բանի մասին, այդ դրվագի մասին խոշտանգման, Մամեդ Գրիգորյանի եւ այն մարդու, ում իրանք ասում են, որ ինքը ազատամարտիկ չի, այլ շորթող է։ Անկասկած ազատամարտիկին չի կարելի շորթողին կարելի է, Լիլիթ Գալստյանը ասել, երբ որ դատական համակարգ չի աշխատում, մարդիկ բերում են ինքն իր առողջության, այսինքն ինքը արդարացրեց ինքն իր առողջությունը, խոշտանգում է։ Հասկանում եք, ես վստահ չեմ, որ մարդիկ պատկերացնում են այդ բաների խոշտանգման ծանրությունը եւ ահռելի ծանրությունը բանով կոնվենցիոնալ իրավունքի դիտարկից, որտեղ կյանքի մարդու իրավունքների հիերարխիան խոշտանգումներից զերծ մնալ իրավունք բացարձակային, ավելի վեր է, քան կյանքի իրավունքը, որտեղ դու ինքնապաշտպանության նպատակով կարաս մարդ սպանես պաշտպանվելիս, բայց չես կարող մարդ խոշտանգես ինքնապաշտպանական նպատակներով։ Կամ օրինակ, եթե մարդի դաշտում զինվորին սպանել են, չես կարող դատի տաս, որ իրան սպանել են, բայց եթե խոշտանգել են, կարաս դատի տաս, որտեղ դա բացարձակ իրավունք է։ Տես, այդ օրինակ վերեցի, որ կյանքի իրավունքը այնքան են բացարձակ չի, բայց խոշտանգումներից զերծ մնալը բացարձակ է։ Ու այդ մարդը արդարացրեց, հիմա ոնց իմ համար Եվրոինտեգրման հարցերի հանձնաժողովի տեխնատոն որ քան դեռ հարցերի չպատասխանել, այդքան տարօրինակ չի թվում, ինչքան էս մյուս կինը, որում այդ ֆինանսաբար գայվել բան իրանց տեխնատոների ոնց կոռուպցիոն սխեմաների հարաբերման դա բիզնես բան պետություն կիսա կոռուպցիա բաներ չէ խարբաներ իրաց ու այստեղից լավ չեմ ասում ուստեղ անդադար խնդիրներ են առաջացնում ներեն կազմամբ բանի էլի իրանց համատեղելիության հարցում բայց ուզում եմ ասել որ մենք դեռևս չենք քննարկել իմ զգացողությունը շարունակում է մնալ նույնը որ սա պետքա նույնիսկ այսքան չքննարկվի այլ ուղղակի պատվիրակվի որ սահմանադրությամբ ասեն ժողովրդական 4 հանձնաժողովներն է ձեր տոնի բանաձևով ընտրենք հերթականությամբ դուք նշանակեք որտեղ շատ տահաճարանում մտել է ընտրական process-ի մեջ մանավանդ որ սահմանադրական դատարան մի հատ վճիռ ունի այդ կոզը չէ 20 թվականի բարձր 20 թվականին այել այդ դիմել էին ընդդիմություն բարգավաճ Հայաստանների ժամանակում սահմանադրական դատարան եւ ինքը ասում որ ոնց որ ավելի նպատակահարմար կլինի այդ մյուս ընթացակարգով գնալ որտեղ սահմանադրությունը սահմանում է որ ընդդիմության համար այդ տեղերը
բայց ազգային ժողովրդականոնակարգ օրենք սահմանում որ կարելի է ընտրել, կարելի է չընտրել։ Եվ այդտեղ հետևաբար ոնց որ ավելի լավ սահմանադրական պահանջը կատարելու համար լավ մի ասել շրջան, այստեղ քվոտան, այստեղ քվոտան եկեք նշանակենք։ Եվ գուցե դա լավ լուծում կլինի, նաև այս ամբողջ բանը, այս երեք շաբաթը նաև դառնով չնայած Գուցե այս առաջի 2-3 շաբաթը շատ լավ է քաղաքական դիրքավորումների համար, որտեղ քաղաքացիները եւ քաղաքական մեկնաբանները եւ այլ տեսնում են ոնց են դիրքավորում ով որ ոլորտում որտեղ բայց համաձայն չէ որ այդպես գրան միակումից վերցնեն իրանք մեջ նշանակեն ով ուզում է Խոնե հայտարարությունների նոր բայց չի անա որ սմարթֆոնից համատացում ես հարցի շուրջ որ հասկանամ լավ եթե առանցություն պիտի ունենամ իր հետ որպես հանձնաժողովի ղեկավար ինչ-որ հարցեր ասեմ ձեզ լավանամ իրենից Գուցե ավելի լավ է այդ քննարկումները լսել, քան չլսել Այո, ավելի լավ է ճանաչում մարդու մտքերը Իսկ եթե ինտենսիվ չեն հետևում, առիթ դեպքում այդ արխիվացված բան կլինի, հաստատա բարի դոկումենտի մասը։ Հուսամ դուք շուտով կավարտեք այս ծանր երկար շրջանը, ես կգանք արդեն կառավարության Կառավարության ծրագիրը հույս ունենք այս շաբաթ կամ շաբաթվա վերջում գոնե եկող շաբաթ կգա, որովհետև մենք հասցել ենք եվրոպական ինտեգրման հարցերի հանձնաժողովին ու դեռս կառավարություն կառուցած պետք է հաստատենք, հետո նոր ծրագիրը հաջորդ արդյունքական կառավարության կառուցվածքն է։ Դեռս պայմանավորվել են կարագանել քիչ է հուսամ քիչ կսղացեք մեր նյարդերը Ну, չգիտեմ, սղոցում է թե նոր ասում են, որ օգտակար բանուց է դրանք։ Որտեղ հա կարող եմ մենք իրար այնքան լավ ենք ճանաչում, որ արդեն պատկերացնում ենք այս տեխնացում, մեկը սենց է, մյուս տեխնացումն են ցա, բայց մյուս կողմից են մեր տեխնացուների հարցերին արձագանքների առումով միգուցե ոլորտի դրա հետ առնչվելու քաղաքացիների բանը զգացողությունները փոխվեն, ոնց որ ինչ պլաններ կազմի այս ոլորտի ինչ չէ։ Մենք վերջացրինք, մենք ժամանակ Ես մի 10 րոպե ունենք մոտավորապես ու եթե դու ուրիշ թեմա չունես քննարկելու կարող վերջացնենք Ես ճիշտ ասած ես բայր ուրիշ թեմա չեմ մտավորում, որ ես տպավորած լիներ։ Դու մեր իմ սիրելի բանին հատվածը շորտի անցել ես մեր ուրիշները, մեր շախմատիստները Это твой конек։ Բանը շատ լավ հաջողություններ են ասել շաբաթների շախմատիստները, բայց ինձ ամենաշատը ուրախացրել է, որ Հայաստանի Հանրապետության արհեստական բանականության թիմը 5-րդն է աշխարհում դարձել օլիմպիադայի արդյունքում եւ ես ուրախ եմ, որ մենք այդ սերնդաց տեմպերով զարգացնում ենք արհեստական բանականության ոլորտը մասնագիտական առումով, իդեպ նախորդ շաբաթ մենք չխոսեցինք այդ մասին, բայց արհեստական բանականության գործարան, որը մեր սիրելի ընդդիմությունը բան արեց, ներկայացրեց որպես իրանական պոտենցիալ թիրախ։ Եվ ոչ միայն։ Բայց շուտով բանը, դեսպանատունը Ամերիկյան ամերիկյան ինչ-որ բաներ կարող բանյան ուղղակի ամերիկյան իրանք վերցնել նկարագրել, բայց լավ դուր է դա էլի։ Հա, շատ լավ դուր է, դրա մասին էլ խոսենք հաստատ, որովհետև կարծում եմ այդ Հայաստանի համար շրջադարձային բաներից մեկն է, էլի ինքը ասենց ինչ-որ շարքային իրադարձություն չի, շատ կարևոր է, շատ ուրախ եմ։ Բան կա, տեսություն կա, ըստ որի արհեստական բանականության դատակենտրոնները հավակնում են լինել ապագայի աշխարհի միջուկային զենքերը։ Այսինքն իրանք շատ մեծ պաշտպանություն են տալիս չթիրախավորի, որտեղ այնտեղ պատկերացնես ինչքան շատ երկրների շահեր ու կոմունիկացիաներ են իրանք շատ մեծ անվտանգային բաներ են իրանք մեջ կոմպոնենտ ունեն եւ ընդդիմադիրները խորհրդանի որ այդ շատ սիրուն միշտ Ալիևին ցիկել մեջ բերել կարաչարքյան որպեսզի օրինակ Ադրբեջանի նախկին արտգործնախարարի կարծիքը եւ դիտարկումները մեջ բերել այդ արհեստական բանականության գործարանի մասով թե ինչպիսի հզորություններ են Հայաստանի համար ապահովում անվտանգային նաեւ տնտեսական։ Ես չեմ տեսել ինչ ասել, բայց ես զգացել եմ որ ադրբեջանցի փորձագետները այդ ավելի բաներ ոչ պաշտոնյաները դες փորձում են ներկայացնել որ ծանր չտանեք ժողովուրդ ջան որ դա ոնց որ իրանք ֆիքս են որ շատ կարևոր է Իհարկե մեր ցակցան կոնտեքստում նորմալ է որ իրանք բայց բացի մրցակցությունը մեզ մոտ կա այլ հարթություն այսպես հա համաձայն եմ որ իրանք նաև բան են անում բայց այդ
այդ բանը կարելի է շարունակում այն թշնամություն գուցե մեղմվել ամրցակցություն շատացնում, բայց իհարկե իրան Ես կուզեմ մեր դրա մասին խոսենք, հաջորդ դասին։ Այսինքն ոնց եղավ Ադրբեջանի եւ ընդդիմադիրների կապիտուլացված Հայաստանը 5 տարի անց ոնց էս ամենը հնարավոր դարձավ։ Մասնակցային առավելություն ձեռք բերեց, բանի առումով այդ անվտանգային առումով ու իհարկե բանի Չէ, մենակ այդ չան ասում։ Քաղաքական նաև առումով, տնտեսական առումով, հնարավորությունների առումով, այսինքն դինամիկաները նաև Հայաստանը հաղթահարել է պատերազմական հետպատերազմական մանավանդ բանից հետո պարտությունից հետո եթե նույնիսկ այդ բառը իհարկե բառը չէ կապիտուլյացիա քիչ չափազանցված բառ է բայց ռազմական պարտություն պետք է արձանագրել որ ոնց պարտվել ենք շոուչան չկարա հակառակը կարագրել, բայց նաև ոնց է մեր քաղաքականությունները այտենց արագ բանարել, վերականգնել, այս հարցում իհարկե ես բոլոր հարցերում, բայց այս հարցում նույնպես էլի քանի ժամանակ ունենք ասում, շատ կարևորում եմ բոլոր համակարգերի, բոլոր մարդկանց ներդրումը, որովհետև իրանք փլվել ոչ մի քաղաքական կամք չկարա պահի։ Իհարկե քաղաքական կամքը ոնց է նավաբար է լինի որ ուղղությամբ գնանք sense բանը, բայց այդ ամբողջ անձնակազմն էլի պետք է ամուր լինի ու ես այդ առումով անդադար շնորհակալություն զգացում ունեմ Հայաստանի ժողովրդի եւ Հայաստանի տարբեր օղակներում աշխատող մարդկանց ներառյալ մասնավոր ոլորտի մարդկանց, որովհետեւ բայց սովորել դժգոհ է ստեղից sense արեց ունեցած, չգիտեմ, ես մեկ վատ աշխատում ես դեպի հայտարարման ընդհանուր լրագրողների եւ հակաների աշխատանքը որոնցից մենք ավելի դժգոհ ենք լինում քան թե գոհ, բայց ցույց է տալիս, որ իրանք ոնց որ դաշտերում են էլի պայքարում են, որպեսզի այդ կարողությունը լինի։ Ակած։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալ հաջորդ դասին։ Վերնագիրը հորինի։ Ծանր դեռ կթողնեմ քեզ։